Քրիստինա Վարդենյանը գրում է. Երեք ամուսնուս հետ ընտրում էի եւ խոսակցություն գնաց Աստծու հանդեպ հավատքի եւ մարդկանց օգնելու մասին։ Մեր ընտանիքում ես եւ ամուսինս դաստիարակում ենք մեր երեխաներին, թե ինչպես պետք է օգնել եւ աջակցել մարդկանց։ Նոր Հայաստանի այս 5 տարիների ընթացքում մենք երջանիկ ենք, որ Հայաստանում ժողովրդը համախմբել է ճիշտ արժեքների շուրջ եւ տեսեք, թե վարչապետի կողմնակիցները որքանով են պատրաստական դժվարին պահին օգնել միմյանց։ Ամուսնուս հետ զրույցի ընթացքում ես ասացի, որ երբեք ոչ մեկի մահը չեմ ցանկացել։ Այն ամենավատ բանն է, որ կարող եմ մարդու հետ պատահել։ Եվ այդ առումով, պրոդյուսեր Արմեն Գրիգորյանի մահը նույնպես փոքրիկ մարդկային ողբերգություն է, բայց այնքան սուտ կարդացի այս օրերին նրա մահվան մասին, որ հասկացա, որ անհրաժեշտ է գրել այս նյութը։ Ես շատ ծանոթներ ու ընկերներ ունեմ, ովքեր ճանաչում են Արմենին անձամբ, և բոլորը միաբերան ասում են, որ նա ողջ կյանքում խմել է, նա չէր կարող նույնիսկ մեկ օր ապրել առանց ալկոհոլի։ Արմենի մահվան պատճառը պարզ է, օրգանիզմը առանց ալկոհոլի հսկայական սթրես է տարել։ Ցանկացած բժիշկ ձեզ կասի, որ եթե մահը 11-ներ շարունակ խմում է և կտրուկ դադարում է խմել, նրա մոտ լոմկա է սկսվում։ Facebook-ում գրում են, որ Արմեն Գրիգորյանը խցում դեպրեսիայի ապրել և շոկի մեջ է եղել քոչարանական կլանի և անմարդկային դաշնակների անտարբերությունից։ Նա հասկացավ, որ ոչ մեկին պետ չէ։ Ես օրինակ շոկի մեջ եմ հաղորդավար Անժելա Թովմասյանից, ոչ մի կերպ չէր պայքարում Արմենի համար, այսինքն երբ պետք էր, որ Արմենը վիրավորեր Շիրակի և Արարատի բնակիչներին, նա Արմենով հիանում էր և հյուրեր կանչում, իսկ երբ մարդը փորձանքի մեջ էր ընկել, նա երես թեքեց նրանից։ Մահվան օրը ստահոտ գրառումներ էր գրում Արմենի մասին Մարգարիտա Սիմոնյանն ու նրա ամուսինը Տիգրան Քեոսյանը, ինչ հայտարարություն է, որ թաղմանը չեն եկել ոչ Արա Աբրահամյանը, ոչ Կամո Ավոքումյանը, ոչ Մոսկվայի դաշնակները, այսինքն բոլորը թքած ունեին մարդու վրա։ Ես դիտում էի հոգեհանգստի արդարացակումը ու շոկի մեջ էի։ Իսկ ինչու չեկավ Քոչարյանի որդին, Լևոնը, չէ՞ որ Քոչարյանին հեռուստացույցի էկրաններից Արմենն էր պաշտպանում։ Ինչու չեկել դերասան Հրանտ Թոխատյանը, ինչու դագաղի մոտ չէր լացում Շուշան Պետրոսյանը, Կավեն Շիկներից գրեթե մարդ չկար, որտեղին Գարիկ Մարտիրոսյանը ու նրա եղբայրը, ով աշխատում է նախագահի աշխատակազմում։ Ես անկեղծորեն ցավում եմ այս դժբախ պրոդյուսերի համար, ում օգտագործեցին որպես միջադիր և շպրտեցին այն աշխարհ։ Մինչև դատը ասում են, Արմենը լաց էր լինում ու տխրում, քանզի չէր հավատում, որ դաշնակներն ու քոչարյանականները նրան լքել են։ Մահվան օրը դերասանուհին Ազենի Հովանիսյանը սրտաճմլի գրառումներ էր անում, և որքան ծիծաղելի է, որ մահից 2 օր անց նա ուրախ ծնունդ էր նշում, ասես ոչինչ չի եղել։ Արմեն Գրիգորյանի մահը պետք է դաս լինի Քոչարյանի և հին իշխանության բոլոր կողմնակիցների համար։ Ձեզ Փաշինյանի կողմնակիցները ավելի շատ են խղճում, քան ձեր շակալ ընկերները։ Ինչպես հայտնում է Թուրքիայի եղածների և արտակարգ իրավիճակների կառավարման նախագահության կենտրոնը, Թուրքիայում տեղի է ունեցել ուժեղ երկրաշարժ։ Երկրաշարժը, որը տեղի ունեցել Բալաքեսիրում, 12 կիլոմետր խորության վրա զգացվել է Բուրսայում, Չանաքալեյում և Ստամբուլում 4.9 մագնիտուտ ուժգնությամբ։ Աղետների և արտակարգ իրավիճակների կառավարման նախագահության կայքի տեղեկատվության համաձայն ժամը 18:44-ի Բալաքեսիրի Գյոնեն թաղամասում 4.6 մագնիտուտ ուժգնությամբ երկրաշարժ է գրանցվել։ Պարզվել է, որ երկրաշարժը տեղի է ունեցել 12.32 կիլոմետր խորության վրա։ Այս պահին հետաքննվում է, թե արդյոք վնասներ կան թաղամասներում և գյուղերում։ Զոհերի և վիրավորների մասին ևս տեղեկություններ չկան։ Համացանցում հայտնվել են եզակի տեսանյութ, որտեղ ցույց է տալիս, թե ինչպես է Հարպոն հականավային թևավոր հրթիռները ոչնչացնում ամերիկյան ռազմանավը։ Նշենք, որ մոտ օրերս Հարպուն հականավային թևավոր հրթիռները Ամերիկայի Միացյալ Նահանգների և Մեծ Բրիտանիայի կողմից տեղափոխվել են նաև Ուկրաինա։ Ռազմանավ ծայրամասային և աչակողմյան մի մասը հարվածների արդյունքում վերջինը ստացել է այնպիսի լուրջ վնասներ, որ ոչնչացումը երաշխավորված է եղել։ Ներկայացված տեսանյութերի կադրերում երևում է, թե ինչպես են երկու Հարպուն հականավային թևավոր հրթիռները, որոնցից մեկը արձակվել է ամերիկյան Boeing P-8A Poseidon ինքնաթիռից, իսկ երկրորդը մեկ այլ ռազմանավից թռչում են ջրի մակարդակից ընդամենը 1.5 ու 2 մետր բարձրության վրա և հարվածում ուղիղ նշանակետին։ Ավելին, հրթիռների հարվածային ուժն այնպիսին է, որ նավը սկսել է շրջվել, ռազմանավի դեմ հարվածների փորձարկումն իրականացվել է Հավայան կղզիների ափերի մոտ Ամերիկայի Միացյալ Նահանգների զորավարժությունների շրջանակում։ Անկարան Երևանից հայտարարություններից զատ հստակ քայլեր է ակնկալում, այսօր ասել է Թուրքիայի արտգործնախարարը հայկական կողմին մեղադրելով գործընթացի ձգձգման համար և երկու հստակ նախապայման առաջ քաշելով։ Երկուսն էլ կապված են հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ։ Մևլութ Չավուշօղլուն այսօր ՏՏ-Հաբերի հետ հարցազրույցում հայտարարել է, թե Հայաստանը պետք է քայլեր ձեռնարկի այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացման և Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի հարցում։ Ադրբեջանը և մենք անկեղծ ենք, թե ինչքան
ինչքանով է անկեղծ Հայաստանը, ուզում ենք գործնականում տեսնել։ Մինչ այժմ ազդակներ կան, հայտարարություններ կան, ճիշտ է, ճնշում էլ կա, դրսից փյուրքի ճնշումը, ներսից էլ մոլերանդ խմբերի, սակայն Հայաստանի կողմից դեռ հստակ քայլեր չենք տեսնում Զանգեզուրի եւ այլ ծրագրերի հարցում կամ խաղաղության պայմանագրի, այսինքն Հայաստանի ղեկավարությունը Փաշինյանի գլխավորությամբ խաղաղության համար պետք է դրական քայլեր անի, միայն խոսքերը բավարար չեն, ասել են նա։ Չավուշօղլուի խոսքով Ղարաբաղյան պատերազմից հետո Ադրբեջանի մոտեցումն ու առաջարկները հայտնի են, Թուրքիայի դիրքորոշումը եւս պարզ է, հստակ ներկայացուցիչներ են նշանակվել։ Բանակցությունները շարունակվում են, վստահության բարձրացմանը միտված քայլեր են ձեռնարկվել եւ հիմա ժամանակն է Հայաստանն էլ ցույց տա, որ խաղաղություն է ուզում։ Այնինչ Հայաստանի ղեկավարությունը բազմիցս հայտարարել է, որ պատրաստ է խաղաղության գնալ, ավելին վարչապետ Փաշինյանը անցած ամիս իր առցանց ասուլիսում Ադրբեջանի ներմեղադրել խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումներում խոչընդոտներ ստեղծելու համար, թեև հայ և թուրք բանագնացների բոլոր 4 հանդիպումներից հետո Երևանն ու Անկարան վերահաստատել են պատրաստակամությունը բանակցությունները շարունակելու առանց որևէ նախապայմանի, Թուրքիայի արտաքին գերատեսչության ղեկավարն այսօր բացահայտ ասել է, թե հայ-թուրքական կարգավորումը ըստ էության եռակողմ գործընթաց է, քանի որ իրենց քայլերը Ադրբեջանի հետ են համակարգում։ Գերլարված իրավիճակ Իրաքը հոբ համակարգերը մոտեցնում է Թուրքիայի սահմանին։ Իրաքը սկսել է ռուսական Պանցիր S հակաօդային պաշտպանության համակարգերի տեղակայումը ռուսական սահմանին։ Բայրակտար անընդհատ թռչող սարքերն ու թուրքական ռազմաօդային ուժերի ուղաթիռները ոչնչացնելու համար այս մասին տեղեկացնում են ռուսական լրատվամիջոցները։ Այն բանից հետո, երբ Թուրքիան ագրեսիա դրսևորեց իրաքցի քաղաքացիների եւ իրաքյան քրդերի նկատմամբ, Բաղդադը որոշել է ոչ միայն հետ կանչել իր դեսպանին Թուրքիայից, այլև իր հակաօդային պաշտպանության համակարգերը տեղափոխել Թուրքիայի սահմանին։ Խոսքը գնում է Ռուսաստանից ավելի վաղ ձեռքբերված Պանցիր S հակաօդային պաշտպանության համակարգերի մասին։ Ըստ աղբյուրների, Իրաքը մտադիր է խոցել թուրքական ուղաթիռներն ու անօթաչու թռչող սարքերը, որոնք ներգրավված են Իրաքում թուրքական անօրինական ռազմական գործողության մեջ։ Իրաքի իշխանությունները կտրականապես դատապարտել են Թուրքիայի ագրեսիան, հայտարարելով, որ Անկարայի գործողությունները լիովին անօրինական են։ Այս պահից սկսած Իրաքի իշխանությունները մտադիր են պայքարել իրենց օթային տարածքը խախտողների դեմ, դրա համար օգտագործելով ժամանակակից հակաօթային պաշտպանության համակարգեր, ինչը եւս մեկ անգամ ընդգծում է Բաղդադի մտադրությունը խոցել թուրքական անօթաչու թռչող սարքերն ու ուղաթիռները։ Նշենք, որ Թուրքիան իր հերթին հայտարարեց, որ Բաղդադի մեղադրանքներն անհիմն են։ Իրաքի արտաքին գործերի նախարարությունը մտադիր է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին կապված հյուսիսային Իրաքում Թուրքիայի զինված ուժերի հրետակոծության հետ, որի հետևանքով 9 խաղաղ բնակիչ էր զոհվել։ Այդ մասին որոշում է կայացվել Իրաքի վարչապետի գլխավորությամբ տեղի ունեցած ազգային անվտանգության նախարարական խորհրդի ժամանակ։ Երկրի արտգործնախարարությունը հանձնարարական է տրվել պատրաստել համապատասխան փաստաթղթեր։ Խորհրդի նիստի ժամանակ որոշում է կայացվել արկախել նոր դեսպանի նշանակման հարցը Թուրքիայում։ Ավելի վաղ Իրաքի վարչապետ Մուստաֆա Կազեմին դատապարտել էր Թուրքիայի հրետանային հարվածները Իրաքյան Քուրդիստանում, որի հետևանքով սպանվել է 9 խաղաղ բնակիչ։